Եթերում լուրեր լրատվականն է, բարև ձեզ։ Եվ այսպես Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան Եռակողմ աշխատանքային խմբում համաձայնություն կա։ Ապա շրջափակման գործընթացը սկսվում է Երասխ, Ջուլֆա, Մեղրի, Հորադիս երկաթգծի վերաշահագործմամբ։ Ազգային ժողովում լրագրողների հետ ճեպազրույցում այս մասին ասել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն, արձագանքելով Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկի այն հայտարարությանը, որ ենթակառուցվածքների ապա շրջափակման հարցով Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան Եռակողմ աշխատանքային խումբը հասել է կարևոր համաձայնության։ Կան նաև վերջնական ընկալում, որ կարգավորումները պետք է լինեն այն երկրների իրավազորության և ինքնիշխանության ներքո, որոնց տարածքով երկատգիցն անցնելու է։ Ասել է Գրիգորյանը, հավելելով, որ մնացած հարցերի շուրջ փակագծեր չի բացի, քանի որ վերջնական կոնսենսուս չկա։ Գրիգորյանը տեղեկացրել է նաև, որ փոխվարչապետերի մակարդակով Եռակողմ աշխատանքային խմբի նոր հանդիպում կլինի, բայց ժամկետներ դեռ չկան։ Հունիսի 21-ին Սյունիքի մարզի առաջին Ատյանի ընդհանուր իրավացության դատարանի կապանի նստավայրում տեղի ունեցավ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի պահնորդի սպանության գործով վերջին նիստը։ Դատավոր Նապոլեոն Օհանյանը հրապարակեց վճիռը։ Ադրբեջանի քաղաքացի Հուսեյն Ախունդովին մեղսագրվեց 7 հոդված և նա դատապարտվեց 20 տարվա ազատազրկման։ Տուժող կողմը մտադիր է բողոքակել վճիռը։ Հարավել մանրամասն Հերմինե Միքայելյանի տեսանյութում։ Սյունիքի մարզի առաջին Ատյանի ընդհանուր իրավասության դատարանի կապանի նստավայրում տեղի ունեցավ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի պահնորդի սպանության գործով վերջին փակ նիստը։ Ադրբեջանի քաղաքացի Հուսեյն Ախունդովը, ով ապօրինի հատել էր Հայաստանի Հանրապետության սահմանը ու դաժանաբար սպանել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի պահնորդին, մեղավոր ճանաչվեց Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 7 հոդվածներով ու դատապարտվեց ազատազրկման 20 տարով։ Վճիռը հրապարակային էր ու լրատվամիջոցներին թույլ տրվեց տեսանկարահանել։ Հայ քրեական օրենսգրքի առնույթ հոդվածի 4-րդ մասի կիրառմամբ հանցագործությունների համակցությամբ նշանակված պատիժները մասնակցելու գումարելու միջոցով ներշնական պատասխանատվություն ազատագրվում 20 տարի ժամկետով։ Սպանված Հայրապետ Մելիքսեթյանի ընտանիքը որպես պատիժ դատարանից ցմահ ազատազրկում էր սպասում, մտադիր են բողոքարկել վճիռը։ Սա այն իրավիճակն է, երբ նույնիսկ առանց դատական ակտի իրավական հիմքերի և հիմնավորումներին ծանոթանալու կարող են վստահաբար ասել, որ այո, բողոքարկում լինելու է, անկախ թե դատական ակտի մեջ ինչ գրված կլինի, բնականաբար բոլորիս համար, գոնե այստեղ հավաքվածների համար պարզ է, որ դա անօրինական և չհիմնավորված դատական ակտ է առնվազն պատժի մասով։ Քանի որ մեղավորության մասով, մեղավորության վերաբերյալ մեղադրական վերդիկտ ուրեմն կայացվեց, հավաքված էին բավականաչափ առավել, քան բավարար ապացուցողական զանգված, որը հիմնավորում էր, որ այս նշված արարածը կատարել է իրեն վերագրող բոլոր հանցագործությունները։ Փաստաբանի խոսքով անգամ ցմահ ազատազրկումը որևէ կերպ չի արգելում այլ երկիր արտահանձնումը, և այս պահին օրակարգում արտահանձման հարց չկա, նշեց նա։ Դա կարող է քննարկվել միայն դատավճիռը որպես վերջնական ակտ ընդունվելուց հետո։ Ընտանիքը սպասում էր, ակնկալում էր արդար դատաքննություն և արդարացի համարժեք պատիժ, որը որ նրանց պատկերացման բնականաբար ցմահ ազատազրկումն է, քանի որ ինչպես շեշտադրեցի, ուրեմն մեղսագրվում է 7 հոդվածներ, որոնցից մեկը սպանություն 3 ծանրացնող հանգամանքներով, որի համար նախատեսված է ազատազրկում մինչև 20 տարի, 12-ից 20 տարի, և ցմահ ազատազրկում։ Եվ այդ մեծ պատժի սանկցիա և սահմանը նախատեսված է նրա համար, որպեսզի դատարանը հաշվի առնելով գործի հանգամանքները, պատժի անհատականացման սկզբունքը, պատժի նպատակները, հնարավորություն ունենա նշանակելու համարժեք պատիժ։ 20 տարի ազատազրկումը չի զսպի Շնամի պետության զինծառայողներին, կրկին ապօրինի հատել ՀՀ պետական սահմանը և Կապան համայնքի պես սահմանամերձ տարածաշրջանում կրկին կատարել նմանատիպ վայրենաբարո անցագործումը։ Ախունդովը դատավարության ընթացքում նշել էր, որ Հայաստանի քաղաքացում սպանել է հեռախոսին ու ավտոմեքենային տիրանալու համար։ Թող մետ ուրիշի հետ փոխանակեն, բայց ոչ իմ եղբայր, իմ եղբայր իրան ինչ արել, կգար, կասեր, ես ինչ դու, իրան բջայներ պետք, թող բջայինը վերցնել, ծխախոտեր պետք, ծխախոտը վերցնել։ Ինչ վերաբերում է Ախունդովին փոխանակել վերջերս Կապանի տարածաշրջանից առևանգված երկու զինծառայողների դիմաց հարցին, տուժող կողմի ներկայացուցիչ Կարեն Ալավերդյանը հստակեցրեց. Նա չի համարվում ռազմագերի, Ժնևի կոնվենցիայով և ուրեմն միջազգային մարդասիրական իրավունքի որևէ այլ հիմքով նա չի կարող համարվել ռազմագերի, հետևաբար գերիների փոխանակության գործընթացում ուրեմն նրան հաշվի առնելը եւ այդ շրջանակում ներառելը դա
կարծում ենք, որ օրինական եւ հիմնարարված չի լինի եւ այդ հարցը կարող է քննարկվել միայն արտահանձնման ուրեմն էքստրադիցիայի, այլ կերպ ասած, այդ իրավական ռեժիմով։ ՎԿ Մարաթ Սարգսյանը սպանված Հայրապետ Մելիք Սեթյանի գործընկերն է, ասում է դեպքի օրը կրակոցների ձայները լսել ու զանգահարել նրան։ Ընդունում հերթափոխը։ Այդ օրը շահաշիկ բանավանում էի ապրում, մեջ տունում եկ այնտեղ։ Էլ կրակոցները լսեցի ժամը 12-ին, էլ մի անգամ զանգեցի Հայրապետին, էլ 3 անգամ զանգեցի զանգիտեան։ Էլ SMS եկավ 5:26, որ Հայրապետը հասանել է դարել, էլ նույնց եմ զանգել, էլ նույնց էլ անհասանելի։ Շատ լավ մարդ էր ինքը, հա, շատ լավ մարդ է։ Միասին արդեն մի քանի ամիս աշխատում ենք, ինքը նոր ընդունում է մոտ։ Ադրբեջանում ոստիկանները բիրտ ուժեն կիրառել բնապահպանական խնդիրների մասին բարձրաձայնող տարեց ցուցարարների նկատմամբ։ Ադրբեջանի Սոյուդլու գյուղի բնակիչները բողոքում են բնակավայրում եւս մեկ արեստական լճի կառուցման դեմ, որը նախատեսված է Գետաբեկի շրջանի ոսկու հանքավայրից քիմիական թափոնները հեռացնելու համար։ Հայ-ամերիկյան գործակցության Պարարատի Երասխ գյուղում մետալուրգիական գործարանի կառուցման վերաբերյալ տեղեկությունն իր առանցում առաջացրեց Հարևան Ադրբեջանում։ Գործարանի դեմ բողոքող Ադրբեջանում այդ երկրի էկոլոգիա և բնական պաշարների նախարարությունը հայտարարություն տարածեց, նշելով, որ մետալուրգիական կոմբինատի կառուցումն ու շահագործումը կվնասի շրջակա միջավայրին, մասնավորապես իրենց երկիրը։ Հայաստանի էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը սոցցանցի իր էջում տարածել է տեղեկատվություն և տեսանյութ, որը հաստատում է 16,500 քառակուսի մետր տարածքում տարեկան 180,000 տոննա արտադրական հզորությամբ խոշոր մետալուրգիական գործարանի կառուցման մասին։ Հայտարարում ենք, որ սա Հայաստանի կողմից միջազգային, այդ թվում բնապահպանական, իրավունքի նորմերը չկատարելու առաջին դեպքը չէ։ Որոշ ժամանակ առաջ Ադրբեջանը ՍՊՈ-ի կոնվենցիայի շրջանակներում հայցեր ներկայացրել ընդդեմ Հայաստանի Մեծամորի ատոմակայանի տարածքում նոր միջուկային ռեակտոր կառուցելու ծրագրերի կապակցությամբ, որի առնչությամբ որոշում է կայացվել։ Բոլորին է հայտնի, որ Հայաստանում հանքա արդյունաբերությունը լուրջ բացասական ազդեցություն ունի Ադրբեջանի էկոլոգիական միջավայրի վրա։ Հայաստանի խոշոր հանքա արդյունաբերական ձեռնարկությունների, քաջարանի պղնձամոլիբդենային կոմբինատի և գաֆանի լեռնահարստացուցիչ կոմբինատի բարձր քիմիական պարունակությամբ կեղտաջրերը երկար ժամանակ ինտենսիվ աղտոտում են Անդրսահմանյան Օղջուչայի գետը։ Այս փաստերը ցույց են տալիս, որ Հայաստանի նման անօրինական գործողությունները վտանգի աղբյուր են դարձել ոչ միայն Ադրբեջանի, այլև ամբողջ տարածաշրջանի էկոլոգիական միջավայրի համար։ Այս հայտարարությանը հաջորդեցին Երասխի ուղությամբ առ այսօր շարունակվող կրակոցները։ Էկոլոգիական միջավայրի վնասման դեմ բողոքի ձայն են բարձրացնում մի երկրում, որտեղ հենց իրենք են պատրաստվում ոսկու արդյունահանման հանք բացել, որն ի դեպ հարուցել է տեղի բնակիչների դժգոհությունները։ Ադրբեջանում Գետաբեկի շրջանի Սոյուդլուկ գյուղի բնակիչները բողոքի ակցիային իրականացրել կապված ոսկու արդյունահանման ձեռնարկության գործունեության արդյունքում ջրամբարների աղտոտման հետ։ Ըստ ցուցարարների, ջրամբարներում թունավոր նյութեր են կուտակվում, որոնք վտանգավոր են իրենց առողջության համար։ Գյուղացիները բողոքում են իրենց բնակավայրում եւս մեկ արեստական լճի կառուցման դեմ, որը նախատեսված է Գետաբեկի շրջանի ոսկու հանքավայրից քիմիական թափոնները հեռացնելու համար։ Ադրբեջանի իշխանությունը ոստիկանության զորքեր է ուղարկել բողոքի ակցիան ճնշելու։ Ադրբեջանի Սոյոդլու գյուղի բնակիչների եւ ոստիկանության միջև բախումներ են տեղի ունեցել։ Իրավապահները ցուցարարների նկատմամբ, որոնք փորձում են փրկել իրենց գյուղը, արցունքաբեր գազ են կիրառել, մահակներով դաժանորեն ծեծել տարեց մարդկանց։ Անկան բողոքի ակցիայի վայր շրջանային գործադիր իշխանության ղեկավար Օրխան Մուրսալովի այցը չի մեղմել ստեղծված լարվածությունը։ Հաղորդվում է 10-ից ավելի տուժածների եւ ձերբակալվածների մասին։ Երկրի ներքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել, նշելով, թե Սոյոդլու գյուղի մի խումբ բնակիչներ ապօրինի միջամտել են արեստական ջրամբարի կառուցմանը։ Ի դեպ, այդ ոսկու հանքերն ու արդյունահանող ընկերությունը պատկանում են Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ընտանիքին։ Հիմա սրանք կասեն, թե իբրև մենք ենք մեղավոր, որ հարցակվել ենք ոստիկանության վրա, բայց ես ասում եմ ու պնդում եմ, պետք չէ մարդկանց հասցնել ծայրահեղությունների։ Դուք անտեսում ու կործանում եք առողջությունը, կյանքը, այն միջավայրը, որտեղ դուք երեխաներ եք մեծացնում։ Իհարկե դուք ամեն կերպ կպաշտպանվեք կամայականություններից, իսկ քարերն ընդամենը նվազագույնն են, որ մարդ կարող է նետել ձեր ուղղությամբ։ Տեղի ունեցած միջադեպի առնչությամբ Ադրբեջանի ներքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել, թե իբրև ծառայողական քննություն է սկսվել ոստիկանների գործողությունների գործով։
Ոստիկանը հուզվել է, կնոջ նկատմամբ կոպիտ խախտում է թույլ տվել, և մենք դա ընդունում ենք։ Այս փաստով կատարվում է համապատասխան քննություն, նրա գործողություններին կտրվի իրավական գնահատական։ Կետաբեկի գրասենյակի ղեկավարը նույնպես հանդիպել է բողոքող գյուղացիների հետ, քննարկել նրանց մտահոգությունները։ Գործադիրի ղեկավարն ասել է, որ շրջակա միջավայրի վրա արհեստական լճի հնարավոր ազդեցության հետաքննությանը կներգրավեն բնապահպանության և բնական պաշարների նախարարության փորձագետները։ Այդուհանդերձ բողոքի ակցիան շարունակվում է, իսկ ամբողջ աշխարհը տեսնում է, թե բռնապետական Ադրբեջանն ինչպես է միջազգային հարթակներում խոսում իրավունքների պաշտպանությունից, սակայն իր տարածքում անգամ չի կարողանում զսպել իր ագրեսոր ու բռնի վարքագիծը։ Մարզային այլ իրադարձություններից։ Կապանի բժշկական կենտրոնի սարքավորումները համալրվեցին ևս մեկով։ Նոր սերնդի թվային բուժկետը մարզում միակն է։ Բժշկական կենտրոնին այն հատկացրել է Զանգեզուրի պղնձամոլիդենային կոմբինատը։ Բացի դրանից հարմացվեցին նաև վիրահատական գործիքները։ Մոտ 7 միլիոն դրամի գերմանական արտադրության գործիքները նվեր են հայ-հոլանդական բժշկական ասոցիացիայի կողմից։ 14 րոպեում պոլիկլինիկայի 6 բուժքրոջ գործառույթ կկատարի արհեստական բանականությամբ գործող նոր սերնդի թվային բուժկետը։ Հասակից ու քաշից սկսած կհետազոտի, իսկ վերջում խորհրդատվություն կտրամադրի, թե ինչ վիճակում է գտնվում հիվանդը։ Իր տեսակով առայժմ միակն է Սյունիքի մարզում։ Կապանի բժշկական կենտրոնին է հատկացրել Զանգեզուրի պղնձամոլիբենային կոմբինատը, իսկական նվեր բուժաշխատողի օրվա արդիվ։ Ինչպես նաև ալկոտեստեր, ակնահատակի ճնշումը չափող սարք և էքսպրես լաբորատորիա ունի, որտեղ որոշում է խոլեստերին, գլյուկոզա և հեմոգլոբին։ Համապատասխան վերապատրաստում անցած բուժքույն անգամ կարող է թվային բուժկետը շահագործել, կխնային ժամանակ, իսկ աշխատանքն էլ առավել արդյունավետ կստացվի, կտեղադրեն այնտեղ, որտեղ ավելի շատ կզգացվի կարիքը, նշում են բժշկական կենտրոնում։ Սարքը այնքանով է նպատակահարմար օգտագործել, որ իրան կարող է բուժքույր օգտագործել, հա, առանց բժշկի և մեծ ինֆորմացիա ստանալ ու փոխանցել բժշկին։ Սարքը ի սկզբանե ստեղծվել է որպես պոլիկլինիկական ամբուլատոր ծառայություններում ստացիոնար պայմաններում աշխատելու համար, ոչ տեղափոխման ցանկալի չէ իրա տեղափոխել, բայց ինքը ցանկալի է ունենալ բոլոր ամբուլատորիաներում։ Կապանի բժշկական կենտրոնը այս օրերին հյուրերի պակաս չի զգում։ Հայ-հոլանդական բժշկական ասոցիացիայի ներկայացուցիչները ևս դատարկաձեռն չեն այցելել։ 44-րդ պատերազմից հետո են Նիդերլանդների մի խումբ հայ բժիշկներ և ուսանողներ համախմբվելով ստեղծել բժշկական ասոցիացիա։ Նպատակն էր օգնել Հայաստանին ու համագործակցել։ Ուշադրության կենտրոնում են պահում հատկապես սահմանամերձ շրջանները, նշում է ասոցիացիայի նախագահը։ Կապանի բժշկական կենտրոնում գերմանական արտադրության վիրահատական գործիքները կփոխարինեն հներին։ Մենք ճիշտ ասած կապնվեցինք Կարմիր Խաչի հետ նաև, որպեսզի հասկանանք, թե երկրի մակարտակով, մասշտաբով ինչի կարիք կա, ինչ է կատարվում, և հիվանդանոցներին այո հարցրեցինք, թե ինչի կարիք կա։ Մենք լսել էինք, որ հենց Կապանից ասել էին, որ վիրաբուժական գործիքները հնացել են։ Մենք բերել ենք մոտ 220 կտոր վիրաբուժական գործիքներ, որոնց արժեքն էր մոտ 7 միլիոն դրամ, իրանք գերմանական են, երկար պետք է որ դիմանան։ Ասոցիացիան բժշկական սարքավորումներով աջակցել է նաև Ջերմուկին, իսկ Վայքին տրամադրել է 15 միլիոն դրամ արժողությամբ ժամանակակից ռենգեն սարք։ Հյուրերը կշրջեն Կապանի բժշկական կենտրոնի տարածքում, կծանոթանան բուժսարքավորումներին, կգնահատեն կարիքները, ըստ այդմ էլ կորոշվի հաջորդ աջակցության բնույթը։ Չի բացառվում նաև մասնագիտական փորձի փոխանակումը։ Flex առաջնորդների փոխանակման ծրագիրը հնարավորություն է աշխարհի տարբեր երկրների աշակերտների համար 1 տարի ուսանել Միացյալ Նահանգների ավագ դպրոցներից մեկում։ Հայաստանում ծրագիրը գործում է արդեն 30 տարի։ Մեր երկրից դիմորդների թիվը տարիների ընթացքում փոփոխության չի ենթարկվել։ Մանրամասնում է Անի Գրիգորյանը։ Ապագա առաջնորդների փոխանակման ծրագրի ընձեռած հնարավորություններին բազմիցս անդրադարձել ենք։ Flex-ին մասնակցող ավագ դպրոցի աշակերտների թիվը չի պակասում։ Կապանցի Եվան վերջերս է վերադարձել ու պատմում է ուսումնական տարվա մասին իր տպավորությունները։ Հանրապես, որևէ ծրագրի դիմելիս պետք չի շատ մեծ սպասելիքներ ունենալ, որովհետև չնայած իմ փորձը բավականին լավն է եղել, բայց կան աշակերտներ, որ չեն ունենում այն փորձը, օրինակ, որը ես եմ ունեցել, դրա համար ես սպասելիքներ չեմ ունեցել, բայց ես վերադարձել եմ շատ մեծ փորձով, մեծ հմտություններով, ձեռքբերված, չնայած այն բանին, որ ես սպարսկահայերի ընտանիքում եմ եղել, բայց ես կարողացել եմ ամերիկյան այդ experience-ը ունենալ։ Տարվա ընթացքում շատ նախաձեռնություններ է ձեռք բերել, օրինակ՝ սովորել կավագործություն, որը ԱՄՆ-ում դպրոցական առարկա է։
Ինչ էի ասի, որ ամերիկյան կրթական համակարգը շատ ավելի լավն է, քան մեր կրթական համակարգը։ Ուղղակի մեր խնդիրն էնա, որ մենք պետք է փորձենք նորամուծությունները շատ հեշտ բերել և ադապտացնել մեր դպրոցներում։ Ես ընդեղ անցա տվյալագիտություն, համակարգչային գիտություններ, որը էստեղ ոչ մի դեպքում չենք անցնում։ Ծրագրի շահառուներից է նաև Կարինեն, որը օգոստոսին կմեկնի Միացյալ Նահանգներ։ Ձգտում եմ պատկերացումներ չունենալ, սպասելիքներով չապրել, որպեսզի հետո չկոտրվել, բայց կարծում եմ մեծ փորձ կլինի ինձ համար, ցանկանում եմ ձեռք բերել նոր փորձ, ամեն դեպքում նոր միջավայրում կապրեմ և դա շատ մեծ հնարավորություն է ինքնին ընձեռում։ Գնալու եմ Վիրջինիա Նահանգ, արդեն հոս ընտանիքի հետ խոսել եմ, հաճախ ենք զրուցում, գրեթե ամեն շաբաթ տեսազանգով զրուցում ենք և ասենց առաջին հայացքից շատ լավ մարդիկ են և այդ հոգեբանական այդ կապը կա։ Ֆլեքսի մրցույթի հաղթող երկրորդ փորձից է հաջողվել դառնալ։ Համառորեն աշխատել է անգլերենի մակարդակը բարձրացնելու ուղղությամբ։ Անգլերենի իմացությունը գնահատում եմ միջինից բարձր, B1 մակարդակ եմ գնահատում և կարծում եմ այդ մակարդակը բավարար է խոսակցական հմտություններ ունենալու համար։ Այն մարդկանց, ովքեր ցանկանում են մասնակցել ծրագրին, խորհուրդ եմ տալիս աշխատել անգլերենի վրա և ունենալ A2 մակարդակ գոնե, որպեսզի խոսակցական հմտություններ ունենալ, սակայն անգլերենի իմացությունը այդքան էլ կարևոր չի այս ծրագրի համար։ Ծրագրում գնահատվում է հարմարողականությունը, հարմարվելու այդ ունակությունը և ծրագիրը հնարավորություն է տալիս անգլերենը լավացնել այն անձանց, ովքեր ընտրվել են և չունեն համապատասխան մակարդակը։ Ֆլեքսը այն բազմաթիվ ծրագրերից է, որը թույլ է տալիս ուսանելու արտասահմանում և հաղորդակից դառնալու առաջավոր երկրների կրթական համակարգի ձեռքբերումներին։ Ծրագիրը 30 տարվա ընթացքում հայաստանյան ավագ դպրոցների շուրջ 25,000 աշակերտ է ընդգրկել։ Միջազգային անցուդարձից։ Մեր նպատակն է Աքկույուի ատոմակայանում հաջորդ տարվանից սկսել էլեկտրականության արտադրումը, հայտարարել է Թուրքիայի էներգետիկայի նախարարության միջուկային էներգիայի վարչության ղեկավար Սալիխ Սարին։ Այդ մասին նա խոսել է Ստամբուլում միջուկային էներգետիկայի հարցերով գումարված ցուցահանդես համաժողովում։ Նրա խոսքով Թուրքիան Ռուսաստանի և Հարավային Կորեայի հետ հիմա բանակցում է Սև ծովի ափի մոտ Սինոպ ավանի շրջանում երկրորդ ատոմակայանը կառուցելու հարցի շուրջ։ Բացի դրանից Թուրքիան ունի երկրի եվրոպական հատվածում Թրակիայում երրորդ ատոմաէլեկտրակայան կառուցելու մտադրություն։ Միջազգային մյուս լուրերին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ ԱՄՆ պետքարտուար Էնթոնի Բլինքենը Լոնդոն կատարած այցի ժամանակ հայտարարել է, որ կներկայացնի Ուկրաինային օգնության նոր փաթեթը, վերահաստատելով Վաշինգտոնի Կիևին աջակցելու հանձնառությունը։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը, անդրադառնալով ԱՄՆ երկնքում աերոստատի խոցման հետ կապված միջադեպին, Չինաստանի առաջնորդ Սի Ցինփինին բռնապետ է անվանել։ Հատկանշական է, որ ընդամենը մեկ օր առաջ ամերիկացի առաջնորդը հայտարարել էր, որ Վաշինգտոնի և Պեկինի հարաբերությունները ճիշտ ուղու վրա են։ Չինաստանը ՆԱՏՕ-ի հակառակորդը չէ, բայց դաշնակիցներին չպետք է թույլ տալ ՉԺՀ-ից կախվածություն ունենալ մի շարք ոլորտներում, ներառյալ հումքի կարևոր մտակարարումները, հայտարարել է դաշինքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին ասել է, որ մինչև հունիսի 25-ը ենթադրվում է Բրյուսելում առաջին բանավոր քննարկումը Վրաստանի Եվրամիության անդամի թեկնածուի կարգավիճակ տրամադրելու հարցի շուրջ։ Մոլդովայի կառավարությունը հավանություն է տվել հաղթանակի օրը վերանվանելու և մայիսի 9-ի փոխարեն մայիսի 8-ին նշելու օրինագծին։ Փաստաթուղթը կառավարություն են ներկայացրել գործողություն և համերաշխություն, իշխող կուսակցության, խորհրդարանական խմբակցության մի խումբ պատգամավորներ։ Մարզաշխարհի նորություններից։ Հենրիկ Նալբանդյանը ճանաչվել է ավարտված մրցաշրջանում Հայաստանի լավագույն մրցավար, այս մասին հաղորդում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան։ Հաշվի առնելով 2022-23 մրցաշրջանի ընթացքում Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հովանու ներքո անցկացված բոլոր մրցաշարերում սպասարկված խաղերի քանակը, արդյունքները և մրցավարների միջին գնահատականները, մրցաշրջանի լավագույն մրցավար է ճանաչվել Հենրիկ Նալբանդյանը, իսկ մրցավարի լավագույն օգնական Մեսրոպ Ղազարյանը, նշվում է ֆեդերացիայի տարածած հաղորդագրությունում։ Մարզական մյուս լուրերին առաջարկում են ծանոթանալ համառոտ տեսաշարով։ 35-ամյա կիսապաշտպան Արտա Գրիգորյանը 8 տարի Ալաշկերտում հանդես գալուց հետո հեռացել է Երևանյան ակումբից։
Brazilakan Gremio-i Uruguay-tsi harzakvogh Luis Suarez-e tsnki khntri patjarov karogh e arachikayum avartel karieran. Ֆուտբոլի Հայաստանի չեմպիոն Երևանի Ուրարտուն Չեմպիոների լիգայի որակավորման առաջին փուլում կմրցի Բոսնիա-Հերցեգովինայի Զրինսկիի հետ։ Կոնֆերենցիաների լիգայի որակավորման առաջին փուլում Փյունիկի մրցակիցը կլինի էստոնական Նարվան, Արարատ Արմենիան կխաղա ալբանական Էգնատիայի Ալաշկերտը Չեռնոգորական Արսենալ Տիտայի հետ։ Եվ վերջում առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին։ Հունիսի 22-ից 24-ին շրջաների զգալի մասում սպասվում են կարճատև անձրև և ամպրոպ առանձին վայրերում ինտենսիվ, իսկ առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ։ Օդի ջերմաստիճանը հունիսի 22-ից 23-ից հերեքն աստիճանաբար կնվազի 5-ից 7 աստիճանով։ Եթերում լուրեր լրատվականներ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հաջողություն։